Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ջուլիետա Ազարյան, նորաթուխ ԿՊ-ական պատգամավոր, նախկին Ավանի փոխթաղապետ։ Առաջի անգամ 24/06/2022-ին հանձնում է հայտարարագիր, որ Կոտայքի մարզի Արինջ գյուղում 21 թվականին ձեռք է բերել բնակարան, ունեցել է 544,000 դրամ եկամուտ եւ 14 միլիոն դրամ էս մեր աղջիկը վարկավեցրել որ տուն առնի։ Իշխանությունը փոխել ենք Հայաստանում, բայց մենք մեզ փոխել ենք։ Հաջորդ տարի արդեն 14/03/2023 թվականին հանձնված հայտարարագիրը որ ներկայացնում է, մեր Ջուլիետան ասում է, որ ես $40,000 եմ տուն առել, լավ է արել։ Որտեւ իրենք մեկա ցույց տալու բան չունի։ Պաշտոն ունենալուց հետո արդեն ունի $3,000 եւ 1,200,000 դրամ բանկի հաշվին։ Մեր Ջուլիետան որպես եկամուտ հայտարարագրել է 3,2 միլիոն դրամ եւ 1,5 միլիոն դրամ էլ ինչ որ անհասկանալի աջակցման կենտրոն է իրան փող տվել։ Ոնց է երկու տեղ աշխատել, դա ուրիշ հարց։ Հիշում եք, չէ՞ որ 14 միլիոն դրամով վարկերվեց, որ տունն առել է։ Արդեն մի տարի հետո այս վարկը չունի մեր աղջիկը։ Ուր գնաց վարկն, ինչ եղավ, Ջուլիետա ջան, նա ժողովրդին ասա իմանանք։ Այսինքն նշելով, որ վարկ չունի, ուզում եմ ասեմ, որ իր վերցրած մեծ վարկի գումարը չկա, այլ փոխարենը կա ընդամենը 888,000 դրամ վարկի մնացորդի չափս։ Ասենք չի կարելի սենց են։ Հաջորդը 22/05/2024 թվականին հանձնված հայտարարագրով հայրենի Գյումրին թողած մեր Ջուլիետան Փարաքյան համայնքում հող է առնում, ընդամենը 1 միլիոն դրամով, մոտ $2,500։ Փարաքյանում, երբ որ դու հիմա նայում ես գները նույն լիստայում, հասկանում ես, որ գյուղնշանակության հողերի գինը նվազագույնը $25-30, իսկ մի փոքր ավելի բարձր մինչև $500։ Ստացվում է, որ այս մեր աղջիկը օրինակի համար 100 քառակուսի գյուղ հող առել օրինակի համար։ Մի հարց, չնայած որ ինքը ըստ օդում կախված լուրերի շատ ավելի մեծ տարածքով հող առել, շատ ավելի ուրիշ տեղ եւ գինը շատ ավելի թանկ։ Բայց ինչ որ է, սա Ջուլիետայի խնդիրն է։ Ինձ ուղղակի հետաքրքրում է, թե Ջուլիետան հայրենի Գյումրին թողած ինչի համար էր օրինակ Ազատանում կամ Բայանդուրում հող առնելու փոխարեն գնում Փարաքյանում հող առնում ես աղջիկը։ Սենց պետություն չենք դառնա սենց մենք։ Մեկ տարի անցավ, արդեն 24 թվականին Ջուլիետան հայտարարագրում է, որ ունի նորից վարկ 13 միլիոն դրամ, ունի եկամուտ 7,9 միլիոն դրամ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ արդեն 29/05/2025 թվականին հանձնված հայտարարագրով անշարժ գույքերը դառնում են 3-ը, մեկն էլ Աբովյան համայնքում։ Մինչև 2023 թվականը Հայաստանում ծայրահեղ աղքատ մարդ պետքա չլինի։ Իմ մոտ համոզմունք կա, որ ստեղ էլ գրագիտության խնդիր կա, որովհետև մեր Ջուլիետան Աբովյանն ու Արինջը խառնել է, բայց ընդ 3 հատ առանձին երկու տեղ նշել է, որ ինքը տուն ունի։ Գրել ենք, ուզում ենք մարդկանց բացատրենք, մենք չենք կարող։ 24 թվականին հանձնված հայտարարագրով Ջուլիետան Ազարյան նշում է, որ ինքը արդեն ունի կանխիկ $5,000 եւ 300,000 դրամ։ 25 թվականի հանձնված հայտարարագրով Ջուլիետան Ազարյան ներկայացնում է, որ բանկում ունի մոտ 1,800,000 դրամ գումար եւ տունը բարձի տակ, այսինքն կանխիկ դրամ ունի $6,500 եւ 678,000 դրամ։ Իմ համար մի փոքր անհասկանալի է, որ Ջուլիետան նաեւ նշում է, որ վարկի մնացորդը իր մնացել է 13 միլիոն դրամ, որի դիմաց ինքը վճարում է տոկոսներ, բայց տունը բարձի տակ առանձին մի քանի $1,000 փող է պահում։ Չեմ կարողանում հասկանալ, թե ինչու Ջուլիետան այդ գումարը չի ուղղում իր վարկի գումարի մարմանը մի մասը։ Ժողովրդի վրա հույս չդնենք։ Ամենահետաքրքիր ու զավեշտը ինչն է հայտարարագրի մեջ դրացնելու, որը ինձ շատ է հետաքրքրում եւ առանց ժպիտի չեմ կարող դրան անդրադարձ չկատարել։ Մեր Ջուլիետան իր հայտարարագրում ժողովուրդ հայտարարել է, որ ստացման եղանակը այլ ստացել է 4 միլիոն դրամանոց զարդ ու կահույք։ Ինչ որ մեկը ինձ կարա բացատրի, այլ եղանակով 4 միլիոն դրամանոց ինչ որ մի բան ստանալը ո՞նց է լինում։ Բացի սրանից։ Հա? Նորմալ է դի։
Չէ, ինչ արե։ Գիտեք, ինձ շատ է հետաքրքիր, օրինակ, այս մեր Ջուլիետան որ կա, էլի, 4 միլիոն դրամը այլ եղանակով զարդն ու կահույքը ո՞նց է ձեռք բերել, անկեղծ չգիտեմ, էլի, անկեղծ չգիտեմ։ Եթե մեկը ցույց տալու բան չունի, ինչի լինի թափանցիկ։ Ու ի՞նչն է հետաքրքիր կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ընդհանրապես ոտերին էլ չի որ կանչի այս մարդկանց, ասի այդ ո՞նց է ստացվում ձեր մոտ այս գժանոցը։ Այս վերջերս ցախ ոդկս ցավում էր, ըստ ամենայնի չոռա կպեր։ Մենք արձանագրում ենք, որ 3 падգամավորների մոտ կա վարկային քաոս բառի ուղիղ իմաստով, եւ եթե մենք ուսումնասիրում ենք, 100 միլիոնի կարող է հասնել նրանց անհասկանալի վարկերը վերցնել տալ բան, վերցնելը ցույց են տալիս, տալը ցույց չեն տալիս, ոնց են տվել այդ վարկերը, ոնց են պատտել, չես կարողանում հասկանալ։ Էլի փոխտու, էլի խախտի, էլի փոխտու, էլի խախտի, էլի փոխտու, էլի խախտի։ Կարեն Սարուխյանը 0 դրամով ձերքա բերում անշարժ գույք նվերա տալիս իր կնոջ հետի ոնց անում ոչ մեկին հետաքրքիր չի օրինակ հիմա չեն կարողանում հասկանալ Այն ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորե։ օրինակ Էմա Պալյանը 25 դրամով գրելա տուն եմ առել հետո գժանոց այս ինչա Ցմ